Առաջին եթերում հարցազրույցն է։ Այս օրերին ամենաշատ հիշատակվող անունների շարքում է Անրի Վերնոյի անունը։ Եվ դա հասկանալի է և կարիք չկա նոր բացատրությունների։ Դա լավ գիտեն նաև Վերնոյի ընտանիքում, որտեղ նրա ազդեցությունը բավականին նկատելի է։ Երևանում է Անրի Վերնոյի որդին, Պատրիկ Վերնոյ Մալաքյանը, ռեժիսոր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեզ կօգնի Մերի Պատվականյանը, շնորհակալություն Մերի նախապես։ Երեք հանրային հեռուստաընկերությունը նոր թարգմանությամբ ներկայացրեց Վերնոյի մայրիկ և Պարադի փողոց 588 ֆիլմերը և մեծ հետաքրքրությամբ դիտվեց։ Ես նոր հասկացա, որ այդ ֆիլմերը մեր մեկդարյա կենսագրության մեջ գլխավոր խորհրդանիշներից մեկն են։ Ես գիտեմ նաև, որ այդ ֆիլմերը նաև ձեր կյանքում են շատ բան փոխել։ Il parle donc des films. Hier, on a montré la TV chaîne, première chaîne, Maïrik, la version arménienne. Je sais que dans votre famille aussi, le film a joué un grand rôle et ça a beaucoup changé, radicalement changé. Qu'est-ce que vous en pensez? Qu'est-ce que j'ai pensé du fait que du film? Le film a été un aboutissement d'une carrière pour mon père. Donc c'est une sorte de, c'est comme un soulagement qu'il a eu lui. Tous les Arméniens, à chaque fois qu'ils le rencontraient, lui demandaient quand est-ce que vous allez faire un film sur notre peuple. Et il répondait quand je serai prêt. Et c'est ce qu'il a fait. Et je crois qu'il n'a pas fait un film sur les Arméniens. Il a fait un film qui est une histoire d'amour avant tout chez les Arméniens. Ainsi qu'autobiographie. C'est 60-70% autobiographique. 30% qui sont de toutes les histoires qu'il a entendues dans sa jeunesse de gens qui venaient voir sa famille et qui racontaient ce qui s'était passé. Alors, 60% ինքնակենսագրություն, բայց 30% այն մասն էր, որ միշտ մարդիկ գալիս էին եւ այդ ընտանիքում խոսում էր այդ ամենի մասին, ասում եմ։ Իսկ ինչ է փոխել այդ ֆիլմը ձեր կյանքում։ Qu'est-ce qui s'est changé dans ta vie? Est-ce que ça a changé, ça a joué un rôle? Որպես Ֆրանսիայի քաղաքացու։ Comme citoyenne de France. Le film en lui-même n'a pas changé ma vie en tant qu'Arménien. Le film a changé ma vie en tant que professionnel du cinéma. Parce que c'est la première fois que j'ai travaillé avec mon père. Et ça a été une expérience incroyable. Parce qu'il a fallu arriver à faire la part entre travailler avec Henri Verneuil et travailler avec son père. Ֆիլմը երկար է նկարահանվել, մոտ 5 տարի։ Ես ենթադրում եմ, որ այստեղից է գալիս մտերմությունը գլխավոր դերակատարների հետ։ Ça durait long, 5 ans, on a fait tourner le film. Non, le tournage du film a duré 6 mois. Mais entre le moment où il a décidé de faire le film et la sortie du film, il y a 5 ans de travail, parce qu'il a fallu trouver un producteur, il a fallu contourner les problèmes avec les Turcs et arriver à faire le film. Avec quoi? Les Turcs. Donc concrètement, les Turcs, ils ont dérangé, qu'est-ce qu'ils ont fait concrètement? Ils ne voulaient pas que ce film se fasse. Le film était en 3 parties.
Et en fin de compte, ce que l'on a tourné, nous, enfin ce que papa a tourné, c'est la deuxième partie et la troisième Պապան այն partie. որ նկարել է երկրորդ եւ երրորդ մասն է նկարել։ La première partie était en Arménie Առաջին մասը et n'était que le génocide. այդ վերաբերվում է մի Հայաստանին էր վերաբերվում, այսինքն ցեղասպանության էր վերաբերվում։ Et cette partie-là, il n'a pas pu la tourner. Եվ չկարողացավ այդ մասը նկարահանել նա։ Et les premiers producteurs qu'il avait trouvés Եվ առաջի պրոդյուսերները, որ նա կարողացավ գտնել, sont partis à cause de pression de la part du gouvernement turc. նրանք ուրեմն թուրք կառավարության կողմից պրեսիայի պրեսիոնի ենթարկվեցին, Et c'est pour ça que ça a mis du temps à trouver un նրանք producteur. գնացին եւ ստիպված էր ինքը նոր պրոդյուսերներ գտնել, որ կարողանար ֆիլմը Հակազդեցությունը ֆիլմի նկարանումների Ֆրանսիայի ներսում էր, բուն թե Les Ֆրանսիայից influences դուրս։ étaient à l'intérieur de la France ou bien hors de France? À l'intérieur de la France. Ֆրանսիայի ներսում էր, ասում եմ։ Ես որ ասացի գլխավոր դերակատարների հետ մտերմություն, ես իսկապես մտերմություն բառը հենց այդ իմաստով եմ ուզում այստեղ ընկալել։ Այդ մարդկանց հետ կապը այսօր պահպանվում է։ Donc Omar Sharifi, Claudia Cardinale. Cardinale. Oui, Claudia Cardinale et Omar Sharifi, il était très proche avec eux. Est-ce que jusqu'à aujourd'hui, vous êtes encore très proche avec ces acteurs? Absolument. Je pense que le choix de Omar Sharif et Claudia Cardinale était un choix unique. Ընտրությունը Omar Sharifi եւ Cardinali դա հատուկ ընտրություն է։ Il n'y avait pas une liste de noms pour le rôle de son papa. Ցուցակ չկար, ասում եմ, որ Il n'y avait pas une liste de noms pour Maïlig. Հա, այսինքն ուրիշ ցուցակում ոնց որ իրենք են, հենց այդ Il n'y avait que ces deux acteurs միայն այս երկու դերասաններն են, որ կարող էին ընտրվել այդ։ qui, de leur côté, ont accepté tout de suite. Որ անմիջապես իրենց կողմից իրանք ընդունվեցին, ասում եմ, ընդունեցին։ Ces deux rôles-là, je pense, font partie des rôles qui ont été importants dans leur carrière. Եվ ասում եմ, այդ դերերը իրենց կարիերայի համար նույնպես մեծ դեր խաղացին, ասում Ce եմ։ qui me permet encore aujourd'hui de pouvoir appeler Omar Sharif et de lui demander, ou de le voir, ou de lui demander de participer à différentes choses que l'on fait pour... Այսօր ես ասում եմ, Օմար Շարիֆին կարող եմ զանգահարել եւ ինքը կարող է հաճույքով գալ մասնակցել բոլոր այն միջոցառումներին, որ ես հրավիրում եմ։ Ասում են Անդրի Վերնոյը շատ է տանջվել այդ մտքի վրա, թե ով պիտի խաղա։ Il a beaucoup pensé donc il a beaucoup réfléchi celui qui va jouer le rôle du père. Հակառակ դեպքում հաջողությունը այսպեսին չէր։ Donc au cas où il n'aurait eu jamais une réussite pareille. J'ai pas compris la question. C'est-à-dire il a beaucoup travaillé pour le choix de Omar Sharif. Oui, mais il avait déjà demandé à Omar Sharif 10 ans avant, en lui disant un jour je vais faire un film sur ma famille et je veux que ce soit toi qui joues le rôle de mon père. Et je n'ai jamais connu moi mon grand-père, mais j'ai vu des photos. Il ne ressemblait pas du tout à Omar Sharif. Donc je crois que ce que mon père a vu dans Omar Sharif, c'est l'âme d'un acteur oriental et une sensibilité dans le regard où il était sûr qu'il pourrait retransmettre ce qu'il avait envie. Դուք ծնվել եւ ապրել եք Ֆրանսիայում, այսինքն Ֆրանսիայի քաղաքացի եք, գտնվում եք նաեւ ֆրանսիական մշակութային տարածքում, այլ կերպ ասած։ Հիմա այստեղից շատ բարձ հարց է առաջանում, դուք ինչպես եք համատեղում հային եւ հայկականը։ Vous êtes né dans la culture française et comment vous avez pu donc trouver une langue commune avec la culture arménienne? Comment vous coïncidez? Parce que Maïlik du film, je l'ai connu moi jusqu'à mes 18 ans. Non, le film a été que... Non, ma grand-mère. Ma grand-mère. Il met maman, il met tatekin, il comme chef tason tarekan chanachel Donc, même si je n'ai pas eu le droit d'apprendre à parler arménien pour m'intégrer totalement, même la grand-mère aussi ne parlait pas. Bien sûr, la grand-mère parlait très bien français, mais elle parlait arménien avec mon père tous les soirs à la maison.
պապայիս հետ ասում է հայերեն էր խոսում, բայց մենք ասում ենք չսովորեցինք հայերեն։ Donc cette musique, je l'ai dans l'oreille depuis que je suis tout Այդ petit. երաժշտությունը, հայերեն լեզվի երաժշտականությունը միշտ իմ ականջին եղել է։ La nourriture, je l'ai depuis que je suis tout petit. Սնունդը եւ փոքր ժամանակից ի վեր ես զգացել եմ դա։ Cette religion, je l'ai depuis que je suis tout petit. Եվ փոքր ժամանակից մեջս, այսինքն միշտ եղել է իմ մեջ։ Վերապրել եմ ուտելիքը, սնունդը, կրոնը։ Donc le lien s'est fait tout naturellement. Եվ այդ կապը շատ բնական է եղել։ Ֆրանսիականից հայկականի, հայկականից ֆրանսիականի շատ բնական անցում է եղել։ Հիմա դուք հայ եք թե ֆրանսիացի։ Vous êtes arménien ou français? Je suis français de naissance, arménien de cœur. Ծնունդով ֆրանսիացի եմ, հոգով, սրտով հայ եմ։ Երևի շատ բարդ է Անդրի Վերնոյի զավակը լինելը, որովհետև նա իր գոյությամբ, իր կենսագրությամբ եւ իր ժառանգությամբ պարտադրում է նաեւ ինչպես ապրել։ Alors c'était très difficile d'être le fils d'Henri Verneuil parce que d'après son héritage, d'après tout ce qu'il a fait, il y a un certain engagement comment vivre. J'ai vécu les 18 premières années en m'appelant Patrick Verneuil. 18 տարի Henri Verneuil պլանի տակ եմ ապրել 18 տարի։ À 18 ans, je suis allé voir mon père 18 տարեկան գնացի ոնց որ et տեսա je lui ai dit, պապայիս։ je veux m'appeler Patrick Malakian, Ես ուզում եմ անվանակոչվել Պատրիկ Մալաքյան, qui était pour moi un moyen de me créer ma propre identité. որպեսզի իմ ինքնությունը կարողանամ ստեղծել։ Դա ձեր ցանկությունն է եղել C'était թե votre vœu, Oui, souhait. oui. Այո։ Et donc, après, même si les gens apprennent au bout très vite qui est mon père, Ահա որպեսզի մարդիկ հասկանան ով է իմ հայրը, parce que je ne le cache pas et parce que j'en suis fier, ես հպարտ եմ եւ այս չեմ թաքցնում բնավ։ la première impression qu'ils ont, elle est sous le nom de Patrick Malakian. Առաջին իհարկե տպավորությունը Պատրիկ Մալաքյան է։ Et donc, j'ai gagné. Ես հաշահեցի։ Այսինքն իրեն գիտեմ որպես Պատրիկ Մալաքյան, որքան է որ Henri Verneuil-ի տղան է, բայց իրեն որպես անհատականություն գիտեն։ մի բան է զարմանալի, որ ձեզ չեն ստիպել ժամանակին հայերեն սովորել։ Ce qui est étonnant qu'on n'a pas obligé d'apprendre l'arménienne. C'était un vrai souci, il fallait s'intégrer totalement. Իսկապես դա մեծ մտահոգություն է, պետք է ամբողջովին ինտեգրվել դրան։ Ֆիլմում այդ խնդիրը լուծվում է, կարծես։ Donc dans le film Անդրի Վերնոյը լուծում է խնդիրը։ Henri Verneuil lui il résolut ce problème dans le film. Alors, parce que le film a une partie de fiction, bien sûr, parce que nous sommes 4 enfants, Մենք 4 երեխա ենք ասում է, 2 d'un premier mariage, երկուսը առաջի ամուսնությունից, 2 d'un deuxième mariage. երկուսը երկրորդ ամուսնությունից։ Dans le film, il n'y a que 2 enfants. Ֆիլմում միայն երկու երեխա կա։ C'est un mélange. L'histoire du film est un mélange des 4. Ասում է ֆիլմը ասում է այ 4 երեխաների խառնուրդն է։ Et quand, dans le film, le garçon dit « Je veux reprendre mon nom Ահա ֆիլմում ասում է տղան ասում է ես ուզում եմ Ça, c'est moi. ազգանունը վերցնել, այդ ես եմ։ », et quand dans le film, le petit garçon apprend l'arménien, Երբ որ ֆիլմում փոքրիկ տղան սովորում է հայերեն, c'est mon petit frère de 25 ans. այդ իմ փոքրիկ Դե եղբայրն է, որը 25 տարեկան է։ Խոշոր հաշվով ձեր հայրը պայքարել է հայկական արմատի համար։ Նույն պահանջը նաև ձեր ընտանիքի արժև է այսօր դրված։ Il a lutté pour la racine arménienne. Oui. Donc vous avez la même idée aujourd'hui aussi. Oui, j'affirme partout de toute manière, et il n'y a pas de doute sur le fait que mes racines sont arméniennes. Ես հաստատում եմ եւ կասկած չկա, որ իմ արմատները հայկական են։ Et j'essaye par tous les moyens de faire cette promotion. Եվ ամբողջ միջոցներով ուզում եմ անպայման Et այդ ce voyage-là, entre autres, այս ճամփորդությունը j'espère, va aboutir à, en plus de ça, une collaboration հասնել համագործակցության ici en Arménie. այստեղ Հայաստանում։ Երևի ֆրանսիացի ժողովրդին պիտի առանձնացնել մյուսներից։ Ֆրանսիան առասարակ պիտի առանձնացնել մյուս պետություններից, որտեղ դուք ապրում եք։ Ֆրանսիացիները երևի ամենաշատը փորձեցին հասկանալ մեզ։ Դուք այդ զգացողությունը ունեք Ֆրանսիայում։ Je crois que la France, il faut vraiment séparer, c'est l'unique pays qui nous a beaucoup compris. Մեզ հասկացել են ներողություն վերջին հարցը։ Ֆրանսիացիները ամենաշատն են փորձել հասկանալ մեզ։ Ils ont essayé de nous comprendre. Ինքը ունի Ֆրանսիայում այդ զգացողությունը։ Est-ce que vous avez la même émotion là, que les Français comprennent mieux les Arméniens? Bien sûr, la France est le premier pays par lequel les Arméniens sont passés. Et beaucoup d'Arméniens sont restés là-bas et ont fait un tel
travail exceptionnel d'intégration à un pays, que c'est pour ça que la France est reconnaissante vis-à-vis des Arméniens, et c'est pour ça que la France a un vrai respect et une vraie compréhension des Arméniens. Այո, այսինքն այդտեղ հայերը առաջինը ոնց որ իջան Ֆրանսիայում այդ դեպքերից հետո եւ արագ ինտեգրվեցին եւ կարողացան եւ իսկապես երախտիկի այդ խոսքը կա եւ հարաբերությունները միշտ շատ դրական են եղել։ Այսինքն լավ տրամադրվածությունը միայն դրական է։ Դուք հայկական եկեղեցի եք հաճախում։ Vous fréquentez l'église arménienne? Oui, Մարսելում։ à Marseille, absolument. Նաև ձեր ընտանիքի անդամները։ Ainsi que vos membres de famille aussi. Alors, ma sœur vivait en Guadeloupe, Où il n'y a pas d'église arménienne. Որտեղ հայկական եկեղեցի չկա։ Elle vient de rentrer en France. Նոր է մտել, նոր է եկել Ֆրանսիա, Et Guadeloupe-ից։ je sais qu'elle est aussi, de temps en temps, quand elle peut, elle va aussi à l'église. Ես գիտեմ, որ ժամանակ առ ժամանակ, երբ որ կարողանում է, նույնպես գնում է եկեղեցի, հայկական եկեղեցի այցելում է։ Ma première visite ici, en 91, 91 pour le film թվականին Maïrig, առաջին անգամ երբ այստեղ էր Մայրիկ ֆիլմի համար 91 թվականին c'est le catholicos Aïchmeadzine qui nous a reçus. կաթողիկոս Էջմիածնի կաթողիկոսը Վազգեն առաջինն է, որը ընդունել է իրենց։ Et les 10 jours que j'ai passés ici pour venir tourner tout le générique de début que l'on voit dans le film, Ասում է 10 օրը, որ ես այստեղ եի եւ ֆիլմի սկզբում տեսնում եք այն առաջին դեպքերը։ je les ai passés en dormant dans les cellules des moines. Ասում է գնում էի այդ հոգեվորականների բնակարաններում, այդ սելյուլներում, Et տներում, c'est un սենյակներում։ énorme souvenir qui est très très fort Շատ մեծ հիշողություններ շատ են et ասում qui են։ me rapproche aussi de l'église. Եվ դրա համար ես կապվում եմ նաև եկեղեցու հետ։ Կապը եկեղեցու հետ։ Այսինքն առաջին անգամ 91 թվականին եք եղել C'est-à-dire Հայաստան։ la première fois vous êtes venu en 91. Oui, Հաջորդ անգամը հիմա այս այցն է, հաջորդը։ La deuxième fois c'était il y a 4 ans pour le Colton Apricot. ոսկե ծիրանի առետո 4 տարի առաջ նույնպես եկել է։ Այսինքն դուք արդեն Հայաստանը ճանաչող մարդկանց շարքին եք դասվում։ Donc vous connaissez l'Arménie, vous êtes comme les autres, vous connaissez mieux. J'ai la chance d'être venu par rapport à beaucoup d'Arméniens de la diaspora. Et oui, je me suis beaucoup promené pour essayer, pour voir tout, pour m'imprégner. Ես ասում եմ, ինչպես այլ ֆրանսիացիներ օտարերկրացիներ եղել եմ եւ շրջագայել եմ, որպեսզի մտնեմ հայկական այդ Հայաստանի հայկական միջավայրի մեջ, լինեմ հայկական միջավայրում։ Et je dois l'avouer, pour voler un petit peu d'énergie. Եվ ասում է խոստովանում եմ, որ մի քիչ էներգիա եմ ուզում տանել այստեղից, գողանալ, ինչպես ինքն է ասում, չակարը գողանալ էներգիան։ Որտեղ մեր էներգիան շատ իրեն հրապուրում։ Այդ դեպքում պիտի հարցնեմ ինչ տպավորությունը թողել Ծիծեռնակաբերդ։ Alors, quelle est l'impression, le monument du génocide hier, quelle était ton impression? Extrêmement déchirant. Շատ դες ահավորելի։ Toute la partie où l'on marche, Այն մասը, որ քայլում ենք ce qui ասում։ m'a beaucoup donné d'émotion, c'est de voir autant d'enfants Տեսնել այդքան երեխաներ, ինչ որ ինձ շատ հուզեց, de տեսա tous âges. բոլոր տարեկի երեխաներին տեսա։ Et j'en ai pas entendu un seul pleurer. Եվ չլսեցի մի լաց անգամ, մի ճիչ մի լաց։ Et l'approche du monument, Եվ մոտեցումը դեպի il y a հուշարձան։ une émotion qui se dégage qui est Մի զգացմունք, որը դուրս է գալիս, indescriptible. որ աննկարագրելի է։ J'ai eu des amis arméniens de France aujourd'hui au téléphone Այո, այսօր ես ասում եմ շատ հայ ընկերներ Qui m'ont Ֆրանսիայում ապրող հայ ընկերներ bien sûr ինձ demandé, զանգահարեցին, բոլորը ինձ alors, հարցնում էին։ je ne peux pas décrire. Ես չէի կարող նկարագրել։ Je ne peux que dire venez. Ես ասում եմ միայն եկեք։ Մյուս տարի մեկ մոտենում ենք 100-ամյա հանգրվանին։ Ինչ կբերի այն, ինչ եք կարծում։ Qu'est-ce que ça doit nous amener 2015? J'espère, comme tout le monde, bien sûr, la reconnaissance. Nous ճանաչում է իհարկե։ Mais je crois qu'il faut surtout aller de l'avant, continuer à aller de l'avant, continuer à exister, bien sûr, Մենք պետք է շարունակենք եկեղեցություն ունենալ, դեպի առաջ գնալ։ et grandir, parce que c'est ça qui fait qu'on est toujours là. Grandir, ça veut dire de quel Grandir en nous, grandir l'Arménie, grandir... մեծացնել Հայաստանը, հասունանանք մենք ինքներս, այդ իմաստով է ասում։ Երևանում
Շուտով փողոց կանվանակոչվի Անդրի Il y Վերնոյի aura անվան։ une rue d'Henri Verneuil au nom d'Henri Verneuil. Aïe, Հրաշալի է։ Մյուս անգամ մենք հայերեն կխոսենք։ La prochaine fois, on va parler en arménienne. aïe. Je suis en train d'apprendre. Ես ընթացքում եմ ասում եմ հայերեն սովորելու ընթացքի մեջ եմ։ Մեզ շատ է ուրախացնում, որ դուք Հայաստանում ձեզ լավ եք զգում։ Donc on est très heureux que vous sentez mieux en Arménie. Je me sens très bien et j'ai très envie de venir de plus en plus souvent. Հաճախ գալ Հայաստան Et surtout, j'ai très envie de venir travailler ici. եւ մեծ ցանկություն եմ գալու աշխատել այստեղ։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Merci beaucoup. Je te donne la galopine. Օրինակ։ Այսքանը, այսպեսին էր հարցազրույցի այս թողարկումը։ Ռեժիսոր Պատրիկ Վերնոյ Մալաքյան մեզ օգնեց Մերի Պատվականյանը։ Հաջողություն։